Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի եւ նրբագեղության դռները ձեր առաջ։ Հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչև 75% բացառիկ զեղչով։ Քննչական կոմիտեն հայ առաքելական եկեղեցու դեմ քրեական վարույթ է նախաձեռնել դատական ակտը չկատարելու դեպքի առնչությամբ այն է Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանին մինչև գործով եզրափակիչ դատական ակտ կայացնելը կարգալույց հռչակել է։ Հայաստանի Հանրապետության հարկադիր կատարումն ապահովող ծառայության կողմից ներկայացված հաղորդման համաձայն Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանը քաղաքացիական գործի շրջանակներում 26 թվականի հունվարի 16-ին տրված կատարողական թերթով արգելել է Հայաստանի Առաքելական Սուրբ եկեղեցի կրոնական կազմակերպությանը եւ այլ անձանց իրականացնել որևէ գործողություն, որը կարող է որևէ կերպ խոչընդոտել Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանին որպես Մասյացոտնի թեմի առաջնորդ իրականացնելու Հայաստանյաց Առաքելական Սուրբ եկեղեցու կանոնադրության 68-րդ հոդվածով, ինչպես նաեւ կիրառելի այլ կանոններով թեմի առաջնորդի համար սահմանված իրավասություններն ու պարտականությունները, այդ թվում նաեւ Մասյացոտնի թեմի ֆինանսական միջոցների տնօրինումն ու ֆինանսական գործարքների իրականացումը մինչև գործով եզրափակիչ դատական ակտ կայացնելը։ Այնուհետև հարկադիր կատարումն ապահովող ծառայությունում հարուցվել է կատարողական վարույթ, որի շրջանակում կայացվել է պարտապանին որոշակի գործողություններ կատարելուն պարտադրելու կամ որոշակի գործողությունների կատարումից ձեռնպահ մնալուն հարկադրելու մասին որոշումը։ 26 թվականի հունվարի 19-ին որոշումն արձեռն հանձնվել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանատուն, մինչդեռ նման պայմաններում Գերագույն հոգևոր խորհրդի 26 թվականի հունվարի 27-ի որոշմամբ հայրապետական տնօրինությամբ կարգալույց է հռչակվել Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանը։ Նկատի ունենալով, որ հաղորդմամբ փաստվում են հիշյալ կատարողական վարույթի շրջանակներում Հայաստանյաց Առաքելական Սուրբ եկեղեցու համապատասխան ծառայությունների կողմից իրենց ծառայողական լիազորությունները եւ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով օրինական ուժի մեջ մտած դատական ակտը չկատարելու եւ այն չկատարելուն դրդելու առերևույթ հանցագործության դեպքեր 26 թվականի հունվարի 29-ին Հայաստանի քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 507-րդ հոդվածի երկրորդ մասի եւ 46-507-րդ հոդվածի երկրորդ մասի հատկանիշներով, որով իրականացվում են վարութային ու ապացուցողական գործողություններ։ Ասված է հաղորդագրության մեջ։ Հիշեցնենք, որ հունվարի 10-ին Գարեգին երկրորդ կաթողիկոսը Գևորգ եպիսկոպոս Սարոյանին ազատել էր թեմակալ առաջնորդի պաշտոնից։ Իր հերթին Գևորգ եպիսկոպոս Սարոյանը հայց է ներկայացրել դատարան ընդդեմ Հայաստանյաց Առաքելական Սուրբ եկեղեցու։ Եպիսկոպոսը պահանջում է անվավեր ճանաչել Մասյացոտնի թեմի առաջնորդի պաշտոնից իրեն ազատելու մասին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական տնօրինությունը եւ որպես հետևանք վերականգնել Մասյացոտնի թեմի առաջնորդի իր պաշտոնը։ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը այն 10 բարձրաստիճան հոգևորականներից է, որը միացել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի եկեղեցու բարենորոգման նախաձեռնությանը։ Եպիսկոպոսը պահանջում է նաեւ, որ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդը թողնի գահը։ Դատարանը բավարարել էր հայցադիմումի միջնորդությունը եւ կիրառել էր հայցի բավարարման միջոց վերականգնելով Գևորգ Սարոյանին իր պաշտոնում մինչև վերջնական դատական ակտը կկայանա համապատասխան գործընթացների արդյունքում։ Մեծ հետ զրույցում Գևորգ Սրբազանը նշել է, որ սա նախադեպ է, որը մեր հոգևորականները այսուհետ կկարողանան պահպանել իրենց իրավունքները, այլևս նրանք պաշտպանված են եւ որ կարելի է պայքարել հանուն ոտնահարված իրավունքների։ Եկեղեցին սիրո ու հաշտության միջավայր է եւ ոչ թե ուժի, բռնության ու ճնշման։ Ժամանակն է ազատագրվել վախից ու կեղծիքից եւ դրա մեկնարկն արդեն իսկ տրված է։ Հունիսին կայանալիք խորհրդարանական ընտրություններում Հայաստան դաշինքի վարչապետի հավանական թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն է։ Վերջնական որոշումը սակայն սոցհարցումներից հետո կկայացվի։ Քոչարյանը իր մի քանի ժամ տևած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է, թե իրենից լավ ոչ ոք չի կարող երկիրը այս ճգնաժամային իրավիճակից անել։ Նա նշել է, որ բարենպաստ պայմաններ են նախընտրական խոշոր բլոկներ ձևավորելու համար։ Ես տեսնում եմ հնարավորություն, որ ընդդիմադիր դաշտը կարող է գնալ ընտրությունների 3 առավելագույնը 4 խոշոր բլոկներով։ Ինչ վերաբերում է Հայաստան դաշինքին, նա նշել է, որ թեև վերջնական որոշում դեռ չունեն, բայց հակված են գնալ նույն ֆորմատով։ Որոշումը կկայացվի փետրվարին։ Եվ իսկապես բարենպաստ են այդ պայմանները։ Ես կցանկանայի, որ 3-ից 4 բլոկ այդպեսի մենք ունենանք։ Ունեմ այն ինֆորմացիան, որ իրար հետ բանակցում են, որոշ թե հաջող, որոշ թե ոչ, բայց
իմ տպավորությունը այնպեսին է, որ պատկերը շատ ավելի բարենպաստ է լինելու ընդդիմության համար այս ընտրությունների ժամանակ։ Ոչ թե 25 միավոր, որից մոտ 20 ընդդիմադիր դաշտեր, թե 20-21-ը։ Եվ նայեք, մենք հիշեցնեմ, անցած անգամ ասել է, որ ամենից պրագմատիկ ճանապարհն ենք ընտրելու։ Հարցում ենք անելու սոցիոլոգիական հետազոտություն, փետրվարի սկիզբ, եւ այդ արդյունքներով որոշելու ենք, թե ով առաջնորդել է։ Եթե սոցիոլոգիան ցույց տա, որ ես եմ ամենից մեծ ձայներ բերող, այսպես ասենք, ուրեմն ես եմ ունոր։ Եթե հայտնվել է մեր դաշինքում որևէ մեկը, որը կարող է ավելի մեծ, այսպես ձայներ ապահովի, ուրեմն նա է։ Ես շատ ուրախ կլինեմ, որ դա ես չանեմ։ Ասես մի մեծ բեռից շատ մեծ բեռից կազատվեի, բայց տեսնենք ինչպես է լինելու։ Նա նշել է, թե գնում են ընտրությունների ավելի լավ դիրքերից, քան եղել է 21 թվականին։ Նաև հավելել է իրենց ցուցակում որոշակի թարմացում լինելու է։ Նաև կյանքը ցույց տվեց, որ պետք է դա անել։ Մենք ունենք ակտիվ ձևավորված թիմ, բայց անկասկած նաև նոր մարդիկ են հայտնվելու ցուցակում ու թիմում։ Քոչարյանը նշել է, թե ընտրություններին մասնակցող ցանկացած ընդդիմադիր ուժ պետք է հայտարարի, որ բացառում է որևէ համագործակցություն Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագրի հետ։ Հետընտրական հնարավոր կոալիցիաների ու վարչապետի միասնական տեխնացուի ըստ Քոչարյանի բանաձևը շատ հստակ է, որ ուժը ամենից շատ ձայներ հավաքի, նա էլ կունենա առաջնային իրավունք վարչապետ առաջադրվելու համար։ Եթե մեր քաղաքական ուժն այդ առաջին տեղում չլինի, իհարկե ես որևէ հավակնություն չեմ ունենալու, խնդիր չկա, ասել է նա։ Ես ինչ չեմ տեսնում, գնամ կառավարությունում նախարար աշխատեմ։ Բայց մեր քաղաքական թիմում կան բազմաթիվ մարդիկ, որոնք եւ այդ փորձը ունեն եւ գիտելիքներ եւ կարող են դա անել։ Ու նաև պարզ է, ես նաև ինչ չեմ տեսնում, որ մանդատը վերցնեմ, գնամ պատգամավոր դառնամ եւ անցած անգամ ես մանդատը չեմ վերցրել։ Այստեղ խնդիր չկա։ Ընդհանրապես խնդիր չկա։ Հասկանալի է, չէ՞ սխեման։ Ով շատ ձայն է հավաքել, նա այդ իրավունքը ունի։ Եթե այդ տեխնացուն, այդ շատ ձայներ հավաքած տեխնացուն այնուամենայնիվ տեխնացուի պատճառով չեն կարողանում կոնսենսուսի գալ այս ընդդիմադիր դաշտում, կա երկու տարբերակ։ Կամ երկրորդ փուլ մեր սահմանադրությունն է սա ասում։ Առաջի երկու տեղը գնամ են երկրորդ փուլի։ Կամ էլ ուղղակի այդ մարդը կամ այդ քաղաքական ուժը ասում է, օքեյ, ես պատրաստ եմ կոմպրոմիսի, մտածենք այլ օրինակ տեխնոկրատ վարչապետի տեխնազության մասին։ Եվս տարբերակ է։ Եվ իմ կարծիքով ավելի ճիշտ է չմտնել երկրորդ փուլի մեջ։ Այլ կոնկրետ գնալ փոխզիջումային տարբերակով գտնել այնպիսի լուծում, որը հնարավորություն կտա ավելի քիչ ցնցումներով առաջ շարժվել։ Այո, ամբիցիաները մի կողմ կեն։ Ընդամենը 4 ամսից կայանալիք խորհրդարանական ընտրությունները Քոչարյանը բնորոշեց ունիկալ, որոնք էլ որոշելու են, թե ինչպիսին է լինելու Հայաստանի ապագան։ Հայաստանի Հանրապետությունն է լինելու առանց Սյունիքի կամ Հայաստանն է լինելու առանց հայ առաքելական եկեղեցու, հայ ժողովրդի հանրապետությունն ենք լինելու, թե չգիտեմ ինչ, ասել է նա։ Նախորդին Բրյուսելում գտնվող Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մասնակցել է Եվրոպական խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի քննարկմանը։ Միրզոյանը եւ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները մտքեր են փոխանակել Հայաստանի Եվրամիություն հարաբերությունների խորացման հեռանկարների շուրջ, ընդգծելով գործընկերության ռազմավարական օրակարգի կյանքի կոչման հարցում առկա ընդգծված պատրաստակամությունը։ Անդրադառնալով Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների հավակնոտ օրակարգին, Միրզոյանը նշել է, ընտրությունը կայանում է ինքնիշխան ժողովրդավարության կամ հնազանդություն տանող ավտորիտար ուղու միջև եւ մենք արդեն կատարել ենք մեր ընտրությունը։ Նախարար Միրզոյանը պատասխանել է միջազգային տարածաշրջանային զարգացումներին, խառնածին սպառնալիքներին ու դրանց արդյունավետ հակազմանողությամբ գործադրվող ջանքերին առնչվող հարցերին։ Պատգամավորները բարձր են գնահատել խաղաղության օրակարգի, ինչպես նաեւ ժողովրդավարական բարեփոխումների առաջ մղման գործում Հայաստանի Հանրապետության ցուցաբերած հանձնառությունն ու դերակատարումը։ Արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը երախտագիտություն է
հայտնել Հայաստանի համար առանցքային հարցերում Եվրոպական խորհրդարանի կողմից ցուցաբերած հետևողական աջակցության համար։ Այս հանդիպումների ֆոնին Իրան հնազանդությունն ու անհանգստությունն է հայտնում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը։ Եվրոպական միության հետ Հայաստանի արագացված մերձեցումը բացասական հետևանքներ կունենա ինչպես Ռուսաստանի հետ նրա դաշնակցային հարաբերությունների, այնպես էլ հետխորհրդային տարածքում ինտեգրացիոն գործընթացների զարգացման համար։ Այս մասին 10-ին տված հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության եվրոպական խնդիրների վարչության տնօրեն Վլադիսլավ Մասլեննիկովը։ Մեկնաբանելով Եվրոպական միությանը միանալու Երևանի մտադրությունը նա նշել է, որ հաշվի առնելով Եվրամիության արագ վերափոխումը, ագրեսիվ ռազմաքաղաքական դաշինքի եւ Ռուսաստանի հետ բախման ուղղված նրա ռազմավարական կուրսը, այս կազմակերպությանը անդամակցելու Հայաստանի հետաքրքրությունը չի կարող չմտահոգել։ Մենք հույս ունենք, որ Հայաստանը որպես Եվրասիական տնտեսական միության անդամ հասկանում է Բրյուսելի հետ արագացված մերձեցման հնարավոր բացասական հետևանքները, ինչպես նաև դաշնակցային հարաբերությունների, այնպես էլ հետխորհրդային տարածքում ինտեգրացիոն գործընթացների զարգացման համար ընդգծել է Մասլեննիկովը։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության եվրոպական հարցերով վարչության ղեկավարը վերահաստատել է, որ Ռուսաստանը հարգում է այլ պետությունների ինտեգրացիոն միավորումներին մասնակցելու ինքնիշխան իրավունքը եւ հատկապես նրանց ցանկությունը տնտեսական զարգացման լրացուցիչ հնարավորություններ ստանալու ու սեփական բնակչության բարեկեցությունը բարելավելու համար։ Այնուամենայնիվ Հայաստանի ղեկավարությունը հստակորեն ազդարարել է իր շահագրգռվածությունը Եվրամիության հետ մերձեցման մաքսիմալացման հարցում։ Այս ջանքերին համապատասխան 25 թվականի ապրիլին Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը ստորագրեց Հայաստանի Եվրամիությանը անդամակցության գործընթացի մեկնարկին մասին օրենքը, որը նախկինում հաստատվել էր խորհրդարանի կողմից։ Հիշեցրել է նա։ Այսպիսով, ըստ Մասլեննիկովի, Բրյուսելն արդեն սկսել է ակտիվորեն մղել Երևանին ընդունել քաղաքականապես մոտիվացված Եվրամիության չափանիշներ, որոնք հիմնարար կերպով անտեսում են այս անդրկովկասյան հանրապետության անդամակցությունը ԵԱՏՄ-ին եւ դրա հետ կապված պարտավորությունները։ Փաստը մնում է փաստ, որ միաժամանակի անդամակցությունը եւ ԵԱՏՄ-ին եւ Եվրամիությանը ըստ սահմանման անհնար է, հայտարարել է դիվանագետը։ Նրա խոսքով Եվրամիության ղեկավարությունը որոշ պահի կպահանջի Հայաստանի լիակատար քաղաքական համերաշխություն, այդ թվում Բրյուսելի հակառուսական կուրսի հետ։ Որոշակի պահի Բրյուսելը սկսում է ցանկացած տեխնացու երկրից պահանջել լիակատար համերաշխություն իր արտաքին քաղաքականության հետ, որն այժմ բացահայտ հակառուսական է, ասել է դիվանագետը մեկնաբանելով Հայաստանի եվրաինտեգրման ծրագրերը։ Ես նաև հույս ունեմ, որ Երևանը հասկանում է, որ նույնիսկ Բրյուսելի բոլոր պահանջները բավարարելը չի երաշխավորում Եվրամիության անդամակցությունը։ Մասլեննիկովը որպես օրինակ բերել է Արևմտյան Բալկանները, որոնք տասնամյակներ շարունակ Եվրամիության անդամակցության հերթում են եղել։ Ալբանիան 2000 թվականից, Հյուսիսային Մակեդոնիան 2004 թվականից, Չեռնոգորիան 2008 թվականից եւ Սերբիան 2009 թվականից, կատարելով եվրոպացի բյուրոկրատների խիստ պահանջները, որոնք հաճախ չափազանց ժողովրդական չեն բնակչության շրջանում, բայց դեռևս չեն մոտենում իրենց եվրաերազանքի իրականացմանը։ Մենք չպետք է մոռանանք նաև, որ իրականում Եվրամիության անդամակցությունը, հատկապես հաշվի առնելով դրա ներկայիս վիճակը, ոչ մի կերպ չի երաշխավորում տեխնացու երկրների բարգավաճումը։ Բալթյան երկրներում, որոնք վերջերս նշեցին Եվրամիությանը անդամակցության 20-ամյակը, տնտեսական ցուցանիշներն ու ժողովրդագրական իրավիճակը մեղմ ասած աննշան են, ընդգծել է նա։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն էլ հայտարարել է, որ վերջին օրերին կապի մեջ է եղել իր Իրանի գործընկերների հետ եւ ուրեմն տարբեր գնահատականներ հնչեցրել տեղի ունեցող իրավիճակի հետ կապված։ Եվ այս պահին կապ ենք զրուցելու ենք Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Պարոն Ղևոնդյան, բարև ձեզ։ Շնորհակալ եմ միանալու համար։ Պարոն Ղևոնդյան, նախ անդրադառնանք ուրեմն քննչական կոմիտեի կողմից տարածված հայ առաքելական եկեղեցու ուրեմն քրեական վարույթի ուրեմն նախաձեռնությանը արդեն իսկ այսպես դեմ այս բոլոր գործընթացներին դեմ գտնվող հատվածը արձագանքում է, որ սա կոնկրետ կաթողիկոսի եւ եկեղեցականների կամ Գերագույն խորհրդի անդամների դեմ է ուղղված մի պարզ պատճառով, որ նրանք չկարողանան լքել Հայաստանի Հանրապետության սահմանը, նախ եւ առաջ ինչպես է գնահատում։ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է եւ Հայաստանի Հանրապետությունում գործող ցանկացած իրավաբանական անձ կլինի
հայ առաքելական եկեղեցին կամ ֆիզիկական ցանկացած անձ, կլինի հայ առաքելական եկեղեցին, կլինեն կրոնական այլ կազմակերպություններ, կլինեն ոչ կրոնական կազմակերպություններ, պարտավոր են առաջնորդվել Հայաստանի Հանրապետության օրենքներով եւ դատարանների որոշումներով։ Սա աքսիոմա է, եթե որևէ մեկը իրեն դուրս է դնում Հայաստանի Հանրապետությունից եւ ենթադրում է, որ սահմանության մեջ գրված է, թե պետությունը եւ եկեղեցին անջատ են, դա նշանակում է, որ եկեղեցին չպետք է ենթարկվի պետությանը եւ պետական օրենքներին, ապա սա շատ վտանգավոր ուրեմն երևույթ է եւ անհրաժեշտ է այդպիսի երևույթները կանխել հենց բնում, որովհետեւ դրանք կարող են բերել ի վերջո այնպիսի իրավիճակի, երբ այլ կազմակերպություններ եւս կհայտարարեն, որ իրենք օրենքից դուրս են։ Օրինակ կփորձեն բռնի կերպով տիրանալ ինչ-որ սեփականության եւ կհայտարարեն, որ սահմանադրությունը թույլ չի տալիս, որպեսզի պետությունը մասնակցի կամ կանխի բռնի կերպով սեփականություն խլելու գործընթացին։ Օրինակ կարող են այլ հանցագործությունների մեջ այլ կազմակերպությունների, ես նկատի ունեմ այլ առաքելական եկեղեցին, այլ կազմակերպությունների ներկայացուցիչները կարող են այլ հանցագործությունների մեջ ներգրավվել եւ հետո երբ բացահայտվի նրանք հայտարարեն, թե տեսեք գրված է սահմանադրության մեջ, որ պետությունից իրենք անջատ են, դա նշանակում է, որ իրենք ինչ ուզեն կանեն, այսպես ասենք։ Անհրաժեշտ է հավանաբար անհրաժեշտ է ունենալ սահմանադրական դատարանի եզրակացություն այս կետի վերաբերյալ, շատ լավ կլիներ, եթե դա լիներ եւ սահմանադրական դատարանը հստակ կերպով մեկնաբանություն տար, թե ինչ է նշանակում, որ պետությունը եւ եկեղեցին անջատ են, արդյոք դա նշանակում է, որ եկեղեցու ներկայացուցիչները կարող են ինչ ուզեն անեն եւ պետությունը իրավունք չունի մասնակցել։ Ես կարծում եմ, որ այդպիսի բան սահմանադրական դատարանը չի կարող տալ, որովհետեւ դա տրամաբանությունից է դուրս, բացի այդ իրավական պետության կարգավորումներով այդպիսի բան հնարավոր չէ որ լինի, բայց քանի որ սահմանադրական դատարանը օրենքի ուժով իրավունք ունի եզրակացություն տալ միայն իրեն դիմելու դեպքում, ապա լավ կլիներ, որպեսզի կողմերից որևէ մեկը դիմեր սահմանադրական դատարան ինչ-որ հարցով եւ այդտեղ սահմանադրական դատարանը կարողանար իր եզրակացությունը տալ։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս իրավիճակին, ես շատ գլոբալ հարցին մոտեցա, կոնկրետ այս իրավիճակում Հայաստանի Հանրապետության դատարանը որոշում է կայացրել եւ որևէ մեկը կլինի դա կաթողիկոսը, կլինի վարչապետը, կլինեն այլ ներկայացուցիչներ, ես կլինեմ, դուք կլինեք, ով ուզում է լինի, իրավունք չունի դատարանի որոշումը չկատարել, դատարանի որոշումը անհրաժեշտ է կատարել, հակառակ դեպքում հարկադիր կատարման ծառայությունը պետք է իր գործառույթներն իրականացնի, անկախ նրանից այդ գործառույթները կվերաբերեն Հայաստանի Հանրապետության ինչ-որ մեկին լքելուն, թե կվերաբերեն ուղղակի ինչ-որ մեկից ինչ-որ գումար գանձելուն։ Պարոն Այվոնդյան, մենք 3 ամբողջ օրվա ընթացքում մի շարք այսպես հայտարարությունների ականատես եղանք եւ վարչապետի եւ նաեւ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ուրեմն ասուլիսների ժամանակ, մասնավորապես Քոչարյանը անդրադարձավ ներքաղաքական կյանքին 4 ամիս հետո սպասող ընտրություններին, նշեց, որ Հայաստան դաշինքի վարչապետի հավանական տեխնացուն ինքն է, թեև վերջնական որոշում կկայացնեն ուրեմն փետրվարին ամփոփվող սոցիոլոգիական հարցումների արդյունքում, եթե ոչ ինքը ապահով, որովհետև ինքը միայն կարող է երկիրը այս ճգնաժամային իրավիճակից դուրս բերել, նա նաև այսպես հնարավոր սցենարներ նշեց, մասնավորապես 3-4 ուրեմն առավելագույն բլոկներով գնալու ընդդիմադիրների։ Ընդհանրապես նրա գնահատականները որքանով են իրականությունից կտրված, որքանով են իրատեսական, դուք ինչպես եք գնահատում, համեցեք։ Եթե գնահատենք, թե Քոչարյանի գնահատականները որքանով են իրականությունից կտրված, վստահեցնում եմ ձեզ, որ ձեր եթերը նույնիսկ մի քանի եթեր չի բավարարի, որովհետև այն ինչ խոսում է Քոչարյանը մնացել է 2000-ական թվականներում այն ժամանակվա ուժերի հարաբերակցության մեջ։ Ես կցանկանայի ընդհանուր առմամբ գնահատական տալ այս ասուլիսին, ըստ էության այս ասուլիսի ամբողջ իմաստն այն էր, որ Քոչարյանը որոշ ուժերի, հատկապես Ռուսաստանում գտնվող ուժերի, ցանկանում է տեղեկացնել, որ ինքը համաձայն է խաղային կանոններին, որոնք սահմանվել են այս ընտրությունների համար։ Իսկ որոնք են այս խաղի կանոնները։ Խաղի կանոնները հետևյալն են, որ այս անգամ Ռուսաստանում կոնսոլիդացված կերպով խաղադրույք են կատարել Սամվել Կարապետյանի եւ նրա կողմից ստեղծված քաղաքական ուժի վրա, ինչը նշանակում է, որ եթե նախորդ անգամ տարբեր շերտեր Հայաստանում գործող տարբեր քաղաքական ուժերի որոշակի ռեսուրսներ էին տրամադրում, դա կարող են լինել ֆինանսներ, աջակցություն, մեդիա ռեսուրսներ, մարդկանց կողմից աջակցություն եւ այլ ռեսուրսներ, ապա այս անգամ կարծես թե այդ ամբողջը կոնսոլիդացվել է այդ այսպես կոչված Մերձևովի
ինչպես է կոչվում կուսակցություն կարծես ուժեղ Հայաստան, դրա շուրջ եւ մյուս խաղացողներին բոլորին կարծես թե գուցե ուղիղ կերպով, գուցե ակնարկներով հասկացվում է, որ եթե դուք ցանկանում եք խաղալ մեր դաշտում, Ռուսաստանի դաշտում խաղալ, ապա պետք է դուք կոնսոլիդացվեք մեր ձևովի շուրջ։ Եվ ահա Ռոբերտ Քոչարյանը երեկվա ասուլիսում ներկայացրեց իր եւ իր ուժի մոտեցումը, որ իրենք պատրաստ են խաղալ այդ կանոններով, իրենք պատրաստ են կոնսոլիդացվել այդ մեր ձևով կոչված քաղաքական ուժի շուրջ եւ պատրաստ են աշխատել, որպեսզի այդ մեր ձևովի նպատակները իրականություն դառնան։ Իհարկե, սա խոշոր հաշվով էական փոփոխություն չի մտցնում, որովհետեւ եթե լինեին երկու առանձին քաղաքական ուժ, որոնք միմյանց հետ չաշխատեին, գուցե այդպես էլ նրանք կենան ընտրությունների դեռևս վերջնական որոշում տպավորությամբ կայացված չէ, ապա միևնույն է սահմանափակ ռեսուրսների դեպքում այն 21, 25, 26%-ը, որի մասին խոսում էին, սա բաժանվելու էր իրենց մեջ, այս անգամ կկարողանան ամբողջությամբ տանել, բայց խոսքը դրա մասին չէ, խոսքը նրա մասին է, որ ռուսական կողմնորոշում ունեցող քաղաքական ուժերը կարծես թե այս անգամ փորձելու են ամեն կերպ աջակցել այդ մեր ձևով շարժման ներկայացուցիչների կամ նրանց քաղաքական ուժի առաջմղմանը եւ իրենք էլ այդ ընթացքում ինչ որ կկարողանան կողքից տանել, դա էլ կլինի իրենց ժողովրդի լեզվով ասած քյարը։ Լավ, պարոն Ղևոնդյան, ձեր գնահատմամբ ի վերջո հաշվի առնելով նաև մեր ձևովի կամ ուժեղ Հայաստանի, այսպես տարբեր ներկայացուցիչների հայտարարությունները, ուրեմն Նարեկ Կարապետյանի հայտարարությունը եւ այլն նրանց վարչապետի տեխնացույան, ի վերջո այսպես որքանով այդ կոնսոլիդացիան կամ այդ բլոկների ձևավորումը իրականություն կդառնա, որովհետեւ շատերի գնահատմամբ ամենամտահոգիչը այս խորհրդարանական ընտրությունների ժամանակ Գյումրիի հնարավոր սցենարի կրկնությունն է լինելու։ Շատ քիչ է հավանական Գյումրիի հնարավոր սցենարի կրկնությունը, որովհետև այս ընտրությունները տեղի ունենալու բացարձակապես այլ տրամաբանության մեջ եւ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի ազդեցությունը ընդհանուր առմամբ ավելի թույլ է, քան կոնկրետ Գյումրիում, հաշվի առնելով, որ Գյումրիում է գտնվում ռուսական ռազմաբազան, որը բավական աշխատատեղեր է ապահովում Գյումրիի եւ շրջակայքի բնակիչների համար։ Բացի այդ, եկեք ուշադրություն դարձնենք, որ Գյումրիի ընտրությունների արդյունքը բացառապես կապված է նրա հետ, որ հնարավոր է եղել 4 անդիմադիր քաղաքական ուժերի շեմն անցնել եւ հնարավոր չի եղել եւս մեկ քաղաքական ուժի, որը անդիմադիր չէր եւ մեծ հավանականությամբ կոալիցիայի մեջ չէր մտնի այդ ուժերի հետ, շատ փոքր տարբերությամբ ես նկատի ունեմ Եվրոպամետ քաղաքական ուժի, հնարավոր չի եղել, որ նա անցնի այդ շեմը, այսպես ասենք բացառություն է եղել Գյումրիում, շատ մոտ այս պատկերին պատկեր մենք ստացանք Վաղարշապատում, որի դեպքում տարբերությունը ընդամենը նրանում էր, որ այն 1-2 քաղաքական ուժերը, որոնք Գյումրիում կարողացել էին, իհարկե անունների մասին չէ խոսքը, կողմնորոշում ունեցող քաղաքական ուժերի մասին է խոսքը, այդ 1-2 քաղաքական ուժերը, որոնք Գյումրիում կարողացել էին հաղթահարել շեմը, Վաղարշապատում շատ փոքր տարբերությամբ իրենք էլ չկարողացան հաղթահարել, ինչը բերեց նրան, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը կարողացավ մեծամասնություն ունենալ։ Շատ ավելի մոտ է իրականություն դառնալու այս սցենարը համապետական ընտրության ժամանակ, քան այս սցենարը, որը տեղի ունեցավ Գյումրիում, այնպես որ կարծել թե միանալով կոալիցիա կազմելով կամ առանձին ընտրությունների գնալով ռուսական կողմնորոշում ունեցողները իրենց շանսերը ավելացնում են մեկ կամ մյուս դեպքում, ես կարծում եմ դա ընդհանրապես քաղաքական գործընթացների վերաբերյալ պատկերացումներ չունենալու մասին է խոսում, այնուամենայնիվ նրանք փորձում են ինչ տարբերակներ գտնել, որպեսզի իրենց շանսերը ավելացնեն, ես կարծում եմ այնուամենայնիվ այդպիսի տարբերակներ այս պահին չկան։ Պարոն Ղևոնդյան, տեսեք, եկեղեցու հետ կապված որևէ տեղեկատվության կամ որևէ քննադատության դեպքում մենք իշխանական ամբողջ ֆրակցիայի գրառումների ենք ականատես լինում։ Քոչարյանի 3-4 ժամ տևած ասուլիսից հետո շատ քիչ էր արձագանք, անգամ վարչապետը մեկ տողով անդրադարձավ ուրեմն թրիփի վերաբերյալ Քոչարյանի հնչեցրած այսպես մտահոգիչ հայտարարություններին։ Ձեր գնահատմամբ ի՞նչն է պատճառը, որ բացառությամբ նաև Ալեն Սիմոնյանի, որը նշեց, որ հնչեցրած վիրավորանքների ապատեղեկատվության հետ կապված ինքը ուրեմն կդիմի դատարան եւ կպահանջի ներողություն Քոչարյանից։ Ինչն էր այսպես ավելի այսպես լուր արձագանքի իշխանությունն էլ իր սցենարն ունի։
Ներքաղաքական պայքարի տրամաբանությունը, ինչպես ես ասացի, կա որոշակի տպավորություն եւ կա նաեւ վերլուծության արդյունքներ, որոշակի տեղեկատվություն կա առ այն, որ Ռուսաստանը կարծես թե կոնսոլիդացնում է ամեն ինչ մեր ձևովի շուրջը, ինչը նշանակում է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որը հավակնում է նորից իշխանություն ունենալ եւ մեծամասնություն ստանալ, պետք է աշխատի այն քաղաքական ուժի դեմ, որը որոշակի առումով սպառնում է իր այդ հնարավորություններին, իսկ այդ քաղաքական ուժը այս բանին հենց մեր ձևովն է, որովհետև ինչպես ասացիք, նա է լինելու հիմնական հավակնորդը ներողություն երկրորդ տեղը վերցնելու եւ ինստիտուցիոնալ դիմադիր դառնալու։ Եվ սա նշանակում է, որ անիմաստ է ռեսուրսներ, ժամանակ, նյարդեր եւ այլ հնարավոր ամեն ինչ ծախսել այլ քաղաքական ուժերի կամ դրանց ներկայացուցիչների հայտարարություններին պատասխանելու համար, նրանց խոսքը վերլուծելու համար եւ այլն։ Իհարկե կա այստեղ եւս մեկ տարբերակ առ այն, որ տեսեք դեռևս չգիտենք թե ով է մեր ձևովի վարչապետի տեխնացուն, մեկ էլ տեսար որոշեն, որ իրենց վարչապետի տեխնացուն պետք է լինի Ռոբերտ Քոչարյանը, ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե նման որոշում լինի, անմիջապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները կսկսեն Ռոբերտ Քոչարյանի հայտարարություններին համարժեք կամ այնպես ինչպես հիմա արձագանքում են մեդիայի ներկայացուցիչներին արձագանքել։ Թեև իմ կարծիքով հավանականությունը փոքր է, որովհետև ամեն դեպքում թե Ռոբերտ Քոչարյանը ըստ ամենայնի շատ կուզեր ինքը լիներ մեդիայի վարչապետի տեխնացուն, բայց ամեն դեպքում Ռուսաստանում այս անգամ խաղադրույք են կատարում կարծես թե այլ դերակատարների վրա։ Մենք տեսնում ենք նաև Ռուսաստանի Դաշնության արձագանք այս օրերին գիտեք Միրզոյանը Բրյուսելում է գտնվում միաժամանակ մենք տեսնում ենք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցչի հայտարարությունը, թե Բրյուսելը Հայաստանից վաղ թե ուշ կպահանջի հակառուսական կուրս, Հայաստանը պիտի ընտրություն կատարի, նաև այն որոշակի սպառնալիքների, գնահատականների հետ կապված, որոնք ես արդեն իսկ հնչեցրի ներկայացրի, պարոն Ղևոնդյան, Կրեմլը փաստորեն խիստ անհանգստացած է Հայաստանում տեղի ունեցող այս զարգացումներով եւ որքանով կարող է առհասարակ խոչընդոտ հանդիսանալ։ Ռուսաստանը չի հասկանում եւ չի էլ հասկանալու, որ Հայաստանի Հանրապետությունում որոշում կայացնում է ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են ցանկանում, որպեսզի իշխանությունները նման քաղաքականություն վարեն եւ իշխանությունները վարում են նման քաղաքականություն։ Ավելին ասեմ, նույնիսկ իշխանությունները մի փոքր ավելի դանդաղ եւ մի փոքր ավելի զգուշավոր են, քան կցանկանային Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը, այսպես ասենք, եւ այս ամենը թե սոցիալական հարցումներով է ապացուցվում, թե ընտրությունների արդյունքներն են ցույց տալիս, թե հունիսին կայանալիք նոր ընտրությունների արդյունքներով մենք կտեսնենք։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, ապա Ռուսաստանը շարունակելու են նման հայտարարությունները, շարունակվելու է հոխորտանքը Հայաստանի նկատմամբ, տարբեր աստիճանի պաշտոնյաներ շարունակելու են Հայաստանի զգուշացնել, որ չեք կարող ԵԱՏՄ-ից դուրս չգալ, նույնիսկ այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետություն շատերը ինձնից սկսած վարչապետով վերջացրած բազմաթիվ անգամներ նշել ենք, որ այո, մենք գիտենք, որ հնարավոր չէ համատեղել եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինչպես որոշի, այդպես էլ կանենք։ Միևնույն է, Ռուսաստանում դեռ կարծում են, այդպես էլ կարծելու են մինչև վերջ, թե Հայաստանի իշխանությունները իրենք են որոշում եւ ժողովրդի կարծիքը որևէ մեկը հաշվի չի առնում։ Ուղղակի իրենց գիտակցությունը այդպեսին է, իրենք չեն պատկերացնում այլ տիպի փոխհարաբերությունները, որովհետեւ Ռուսաստանում ժողովուրդը ոչինչ չի որոշում։ Պուտինը ինչ որոշում է, դա էլ տեղի է ունենում։ Իրենք կարծում են, թե Հայաստանի Հանրապետությունում էլ է այդպես եւ փորձում են ազդել մեկ անձի Նիկոլ Փաշինյանի վրա, բայց դա չի աշխատում հենց այն պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը չի կառավարում այնպես, ինչպես կառավարում է Պուտինը եւ Նիկոլ Փաշինյանը որոշումներ միայնակ չի կայացնում այնպես, ինչպես կայացնում է Պուտինը։ Եվ նաև կա որոշակի խանդ, ուրեմն նույն Բրյուսելում հնչեցրած հայտարարությունների, կարծեք թե այս ամենը ուրեմն պատասխան լինի ուրեմն Հայաստանի նաև արտաքին գործերի նախարարի հայտարարություններին։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը հետևում է, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում, ակնհայտ է, որ նրանք չեն ցանկանում այս պահին
իրենց առաջին հակառակորդ նշանակված Եվրոպայի եւ Եվրոպական միության հետ խորհրդային տարածությունում գտնվող պետության մերձեցում, առավել եւս որ իրենք շարունակում են խոսել ինչ որ հետ խորհրդային տարածությունում ինչ որ ինտեգրացիոն ծրագրերի մասին, հետաքրքիր կլիներ որ որևէ մեկը նրանց հարց տար թե ինչ ինտեգրացիոն ծրագրեր եթե դուք պատերազմում մեջ եք հետ խորհրդային տարածության ներսում, ինչը նշանակում ինտեգրացիոն ծրագիր մի երկրի հետ, որի հետ պատերազմի մեջ եք, չհաշված որ այլ երկրներ կան, այլ պետություններ կան նույն հետ խորհրդային տարածությունում, որոնց հետ ընդհանրապես հարաբերությունների խնդիրներ ունեք, թեև այս բանի դեռևս պատերազմի մեջ չեք, խոսքը առաջին հերթին Մերձբալթյան հանրապետությունների մասին է, բայց Կրեմլում չեն դադարում երազել ինչ-որ ԽՍՀՄ2-ի մասին, չեն դադարում նման այդ ուղղությամբ ռոպագանդիստական եւ շատ դեպքերում նաեւ ագիտացիոն աշխատանքներ իրականացնել եւ շատ են զարմանում, իրապես իրենք զարմանում են, ցույց չեն տալիս, որ դա չի աշխատում, բայց ես նշեմ, որ իրենք թե գիտակցական, թե տեխնոլոգիական, թե գիտական մակարդակում մնացել են նախորդ տարում օգտագործում են 80-90-ական թվականների տեխնոլոգիաներ եւ ակնհայտ է որ 21-րդ դարում այդ տեխնոլոգիաները չեն կարող աշխատել։ Ամեն դեպքում նաև սպառնալիքներ կան, որ եթե դուք խորացնում եք հարաբերությունները Եվրամիության հետ, ինտեգրացման գործընթացներն արագացնում եք, ապա այդ մերձեցումը կազդի Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների վրա։ Ինչ դաշնակցային այդ սպառնալիքներն էլ հենց նույն 80-90-ական թվականների տեխնոլոգիաներից են։ Եկեք հիշենք, որ Կրեմլից սպառնում էին մեզ 80-ականների վերջին, երբ Հայաստանը, այլևս խորհրդային Հայաստանը որոշակի անջատողական տրամադրություններ ուներ, բայց այդ սպառնալիքները որևէ բանի չհանգեցրին։ Ես չեմ կարծում, որ դրանից 30-40 տարի անց նմանատիպ սպառնալիքները կարող են ինչ-որ բանի հանգեցնել։ Իրենք օգտագործում են այն ինչ օգտագործել են ժամանակին եւ ինչը արդյունքի չի հասել։ Ի տարբերություն օրինակ Ադրբեջանը ինչ-որ գործիքներ է օգտագործել եւ հաջողության հասել է եւ երբ ինչ-որ մի բայ շարունակում է օգտագործել, օրինակ Հայաստանի նկատմամբ ճնշումները, սահմանային կրակոցները, որոնք շարունակում են օգտագործել, բարգաստում վերջերս դադարեցրել է, կարծում էր, որ քանի որ նախկինում դրանք աշխատել են, հիմա կաշխատեն։ Ռուսաստանը օգտագործում է այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք նախկինում չեն աշխատել, բայց հայտնի կենթանու համառությամբ շարունակում է դրանք օգտագործել, ուղղակի որովհետև այլ բանի նրանք ունակ չեն սովորել, չեն պատրաստվել, չեն կարողանում։ Շնորհակալ եմ, պարոն Ղևոնդյան։ Զրուցում էի հայկական խորհրդի փորձագետ, քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։